ARTN TV-ի եթերում Արմդեմն ամփոփում է օրվա կարևոր իրադարձությունների զարգացումը, բարև ձեզ։ Թիմ ընտրություններն ավարտվել են ժողովրդավարության հաղթանակով։ Հանրապետության մի շարք համայնքներում երեկ կայացել է տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություն։ Հանրության և լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում առավելապես Աբովյանի քաղաքապետի ընտրություններն էին։ Առաջադրված 5 թեկնածուներից հիմնական մրցակցությունը եղել է գործող քաղաքապետ Վահագն Գևորգյանի և քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ Գրիգոր Գուլյանի միջև։ Ընտրապայքարն անցել է լարված մթնոլորտում։ Ոստիկանություն նորվա երկրորդ կեսին բերմանը ենթարկել Վահագն Գևորգյանի 4 համակիրների ապօրինի զենք կրելու կասկածանքով, սակայն նրանց խուզարկելուց հետո ոչինչ չի հայտնաբերվել և Գևորգյանի թիմակիցներին ազատ են արձակվել։ Ընտրությունների արդյունքներով Վահագն Գևորգյանը հաղթանակ է տարել, ստանալով 8453 քվե։ Ընտրական գործընթացին անդրադարձել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով՝ տեղի է ունեցել ազատ ու արդար ընտրություններ ժողովրդավարության հաղթանակով։ Մինչդեռ Կոտայքի մարզպետն էլ պնդել է, որ Աբովյանցին պարտվել է։ Նշենք, որ Վահագն Գևորգյանը վայելում էր ԲՀԿ-ի աջակցությունը։ Արտակ Զեյնալյանը մեկնաբանել է իր հրաժարականը։ Գնահատելով տեղեկատվական հոսքերը մեդիայում և ոչ միայն մեդիայում, այդպիսի որոշում եմ կայացրել։ Այս մասին այսօր լրագրողների զրույցում ասել է հրաժարականի դիմում ներկայացրած արտարադատության նախարար Արտակ Զեյնալյանը, խոսելով իր հրաժարականի պատճառների մասին։ Այլ հարցերին նա հրաժարվել է պատասխանել։ Հիշեցնենք, ավելի վաղ Զեյնալյանը հայտնել էր, որ արտարադատության նախարարի պաշտոնից հրաժարականի դիմում է ներկայացրել։ Մեր ժողովրդի համար այս պատմական ժամանակահատվածում նախարարի մանդատ ստանձնել է գեր պատասխանատու, բայց և իրավապաշտպանի գործունեություն ծավալելու ընթացքում ի հայտ եկած իրավական խնդիրները քայլ առ քայլ լուծելու հնարավորություն ունենալու միտված քայլեր։ Գոհեմ այդ քայլից, շնորհակալ եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին արտարադատության նախարարի պաշտոնում իմ թեկնածությունն առաջարկելու համար։ Շնորհակալ եմ նախարարության աշխատակիցներին համատեղ հետաքրքիր, արգասաբեր ու պատասխանատու աշխատանքի համար, գրել էր Արտակ Զեյնալյանը, ամփոփելով՝ վստահ եմ լավ է լինելու, սակայն եթե լավ չլինի, լինելու է շատ լավ։ Նշենք, որ նախորդ չապատվա վերջում հրաժարական էր ներկայացրել նաև բարձրագույն դատական խորհրդի նախագահի պարտականությունները կատարող Գևորգ Դանելյանը։ Այս պաշտոններում դեռևս նշանակումներ արված չեն։ Հարևան երկրից քնչական կոմիտեի նախագահ նոր մանրամասներ է հայտնել ուժայինների ղեկավարների հայտնի գաղտնալսումից։ Քննությամբ կան ձեռք բերված տվյալներ, որոնք հնարավոր է ապագայում հիմնավորվի, որ Հայաստանի հարևան երկրներից մեկի տարածքից է տարածվել Հայաստանի ազգային անվտանգության ծառայության տնօրենի և հատուկ քնչական ծառայության պետի գաղտնալսված հեռախոսազրույցի ձայնագրության բովանդակությունը։ Այս մասին այսօր լրագրողների զրույցում ասել է քնչական կոմիտեի նախագահ Հայ Գրիգորյանը։ Ըստ նրա, եթե բավարար ապացույցներ լինեին մարդկանց որպես մեղադրյալ ներգրավելու, ապա քնչական կոմիտեն կաներ դա։ Հարցին գաղտնալսող բարձրաստիճան նախկին պաշտոնյաներ, օլիգարխներ հնարավոր է գաղտնալսումն իրականացրած լինեին։ Քնչական կոմիտեի նախագահը նշել է, որ նմանապացույցներ կամ ապացույցների համակցություններ այս պահին չկան։ Հիշեցնենք, որ 2018 թվականի սեպտեմբերին համացածում տարածվեց հեռախոսային գաղտնալսված զրույցի ձայնագրություն, որտեղ ԱԱՑ տնօրեն Արտուր Վանեցյանը և ՀԿՑ պետ Սասու Խաչատրյանը քննարկում են մարտի 1-ի գործը։ Այնտեղ մասնավորապես խոսվում է այն մասին, թե ինչպես դատավորներից մեկը զանգել է ԱԱՑ տնօրենին և հարցրել, թե պաշտոնաթող նախագահ սահմանադրական կարգը տապալելու մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի խապանման միջոցի ընտրության հարցով ինչ որոշում է անհրաժեշտ կայացնել։ Գաղտնալսված հեռախոսազրույցի հրապարակման փաստով քրեական գործ է հարուցվել, որի նախաքննությունը հանձնարարված է քնչական կոմիտեին։ Ընդդիմությունը հակել է Սերժ Սարգսյանի կոստյումը, քննարկում խոսքի արժեքում։ Ինչու է խորհրդարանական ընդդիմությունը դժգոհում իշխանությունից և ով է ավելի ընդդիմադիր բարգավաճ Հայաստանը, թե լուսավոր Հայաստանը։ Իշխող իմ քայլը խմբակցությունում կան պատգամավորներ, ովքեր տեղյակ չեն խորհրդարանի բուն առաքելությունից։ Այս և այլ հարցերի շուրջ էլ իմ գործընկեր Տաթև Այվազյանի հետ խոսքի արժեք հաղորդման շրջանակներում զրուցել ենք ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի, ԲՀԿ խմբակցության քարտուղար Արման Աբովյանի և լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանի հետ։ Խոսքի արժեք հաղորդմանն ամբողջությամբ կարող եք հետևել մեր լրատվական կայքում։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացմանն Արմդեմ լրատվական կայքի միջոցով, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Փայլակ Ֆարադյանը։